Քաղաքացին իր հոգսը պիտի հոգա, եթե հնարավորություն տա կառավարությունը, պետությունը, իրանք է պիտի վիճակ եղնեն ապահովելու աշխատատեղով, բանով պիտի մարդկանց ապահովեն, որ մարդը տեղավորվի, հետո գիտենա ինչ ձևի յուրացնի իր ծախսերը, գումարները։ Հարուսավ, չէ՞, արդեն ինքը հարուսավ, այդպես է, կյանքի տևածքը։ Սոված մարդիկ որ կշտանան, արդեն էլ կողքը բոլորը չեն նայ։ Պետությունից չի խելքից։ Պետությունից, պետության ղեկավար չունենք։ Եղավ, ինչի կառավարությունն ինչ հոգս ունի։ Ամբողջ Հայաստանը դրել են տկներն ու կուտեն։ Եթե լավնա է ժողովուրդը, ինչի՞ պետք է աղքատ եղնի։ Եթե հմի 36,000-ը դարձնե 100,000 կամ թող դարձնե 80,000, էլի մի կերպ յոլա կեշտա ժողովուրդը։ Ինչը խոկամ, ոչ 68 տարեկան եմ, ոչ գործի կընդունեն, ոչ տեղ կա աշխատանքի, ինչը կընդունեն, ինչը հայտայտեմ, հա։